Մենք որտեղ էլ լինենք, պայքարում ենք եւ պայքարելու ենք մինչեւ վերջ։ Որևէ խնդիր չկա, ոչ մի բան չի կարող դրա դիմաց պատժալիս, դա կլինի բանտի պատը, դա կլինի, չգիտեմ, որևէ բան չի կարող դրա վրա ուրեմն ազդեցություն ունենալ, ժողովուրդ ջան։ Կյանքը պայքարի դրան ջան։ Ամեն ինչ դեպի հաղթում է կամքը։ Այո! Կամքը, կյանքը պայքար, պայքար մինչեւ վերջ։ Պայքար, պայքար մինչեւ վերջ։ Պայքար, պայքար մինչեւ վերջ։ Պայքար, պայքար մինչեւ վերջ։ Տիգրան, Ես էս կան ժուրնալիստների, դա էլի հետաքրքիր։ Ես էս կան ժուրնալիստ երբեք մեր դատերը լուսաբանում չեն դրել։ Այո, դասեք որնա, խնդիրը որ այսօր ասենք, էս կան, եղի ինչա կատարվել, որ ասենք հետաքրքրություն, ուրեմն կոնտրոլ։ Ով կպատասխանես հարցին, ինչ կա հետաքրքրությունը։ Դե շնա երևի։ Եղա շրջում ալնել ու տիկո ջան, բրավո քեզ, ապրես։ Եղա շրջալու տիկո ջան։ Ուտովեք ժողովուրդ ջան, ասենք մեր դիլիջա չաչարակի դապաշխարը ախպերը հենց ժամի քարոզը տակ պատասխան։ Ահա, այն ժողովի դեպքա դու ես, իբ շապշադիններից ու կարխավորներից ժողովի։ Շաբաթանը ապա ծավալ է ծեզը։ Ահա։